գումարը հարկավոր ծախսել միջին կամ լավ տոնածառ ունենալու համար։ Միջին կամ լավ մոտ 60-ից 70 000. Լավ տոնածառ ունենալու համար 40 000 դրամ էլի։ Դա միջին դրամ։ 40-50 մոտավոր, երևի 7000, 8000, չգիտեմ, էլի գներին ծանոթ չեմ ճիշտ։ Երևի 100 դոլարն էլ քիչ կլինի։ Երևի 100 դոլար, դոլարի չափով։ Զարդարանքով ամեն ինչով սիրուն։ Երևի 250 000։ Գներեք չպատասխանեմ, ես գներից տեղյակ չեմ։ Թանկ հաճույք։ Ինչքան մոտավոր։ Մոտավորապես 5000։ Ինչքան գումար է պետք ծախսել։ Տոնածառ իր խաղալիքներով, լույսերով եւ այլն։ Երևի մի 50 000 դրամ։ 40-ից 50 000, տենց։ Երևի թե մի 70 000։ Մի 50 000 երևի։ 15 000 միայն տոնածառը, իր զարդարանքով, քիչ ասի։ Հա, գոնե փոքրիկ։ 25-30 000։ Իսկ լավ տոնածառ ունենալու համար։ Լավ տոնածառ ունենալու լավ գումար է, բայց բնականաբար մոտավոր ինչքան է։ Երևի միջև 100 000 է։ Ուրեմն ձեզ մի բան ասեմ, տոնածառը պարտադիր չի ունենալ, ունենալ ազգասիրություն, ունենալ իր հարգանք, այդի 6 միլիոնա տոնածառ ազգի։ Քանի որ ամանորը ընտանեկան տոն է, այսօր մենք միասին անցկացնելու ենք մի շատ հրաշք ընտանիքի երես, կասի արվեստագետ ընտանիքի։ Մի ստեղծագործ ընտանիքի հետ, մեր լավ բարի ընկերների, մեր լավ բարեկամների։ Նկարիչ քանդակագործ Արթուր Սարյան, իր տիկինը հանրահայտ մոդելոր, ոճաբան Նայրա Նիազյան, իրենց բալիկը Լեոնարդը։ Բարև ձեզ, ես երեկի դեպքում գրկում եմ, որ լավ ընկերներին ենք մեր հյուրընկալ է, եւ նաեւ ուրախ ենք, որ այսօր մեր հանրությանը ներկայացնելու ենք շատ հետաքրքիր երկու անձանց արվեստը։ Ասենք, որ սա Արթուրի գործն է։ Այո, սա Արթուր Սարյանի գործն է, եւ այս ամենը, այս ինչ որ տեսնում եք ես տարածքում, այո, այս տարածքում եւ ոչ միայն այս տարածքում Արթուրը։ Ճիշտ է, իմ ձեռքում է մեր ծրարը 3000 դրամանոց։ Ես ըստ ֆորմատի պետք է հանձնեմ ձեզ, Նայրա ջան, որպես ընտանիքի, եսպես մայրիկ, Տիրուհի, բայց կարա դես թե, բայց ինչեմ ես առաջարկում, քանի որ սա այսպես տարեմուտի տոնական թողարկում է, ես առաջարկում եմ բացառության կարգով այսօր մենք մի փոքր ֆորմատից դուրս գանք եւ սովորաբար մենք պատրաստում ենք նախաճաշ ճաշ եւ ընթրիկ եւ փորձում ենք տեղավորվել 3000 դրամի մեջ, այսօր մենք կփորձենք գցել տոնական սեղան, նաեւ զարդարել։ Այո, նաեւ զարդարել, այսպես որ մի փոքր ֆորմատային փոփոխություն կլինի, ինչու՞ որովհետեւ ստեղծագործ մարդիկ են այստեղ։ Տիգրան ջան, փորձել եմ տեղավորվել մթերքների տեսքով, իհարկե 3000 դրամի շրջանակներում։ Այո, ֆորմատը մնում է ֆորմատը, չափը։ Նախաճաշ գուցե եւ չունենանք։ Չունենանք, մենք ունենանք հետաքրքիր աղցա, մենք ունենանք հետաքրքիր աղանդեր։ Ահա։ Եկեք բոլորը միասին անենք։ Ահա։ Սելֆի։ Օպա, Լեոնարդ։ Այնտեղ։ 3-4։ Օպա։ Բայց ես չեմ երևում։ Երևում ես։ Իսկ դու պետք է երևաս։ Ես պարտադիր պետք է երևամ։ Իհարկե։ Նաև ես պետք է երևամ։ Մեր սիրելի Նայրա Նիազյանի այս հետաքրքիր սա վերջին կարծեսով վերջին մեր հավատը։ Իսկ ի՞նչ որ կոլեկցիայից է նախավերջին, թե Աշնան, Աշնանը դու Աշնանը։ Բայց գիտեմ, ես չունեմ, ես։ Այդպես է, ասում եմ։ Անհարթար է։ Սապոժնիկ без сапогаю։ Ահա։ Մենք հայերս իհարկե մնացած ամենիչում կարծես թե մի քիչ այսպես եվրոֆիկացվել ենք եւ այլն, բայց միևնույնն է, ուտելիքի հարցում մենք կարծես թե մի քիչ ավանդապաշտ ենք, այսինքն ավանդապաշտ ասելով, նո, համենայն դեպս մենք սովոր ենք ուտել, ասենք, ավանդական փակաբլիթ, բուդ, մաքսիմում պետք է այդ բդի վրա լինի կիտրոնի ինչ-որ մի հատ հատիկ, սխտորը մեջ, հա։ Այսինքն մենք այդպես նորամուծություններ ոչ բոլորը իհարկե, բայց շատ ընտանիքներ կա, չենք ընտելանում։ Այնչ խորտ կտակ նման ընտանիքներին, էսթետիկական եւ նկարիչ Արթուրը եւ ես ուտողն եմ։ Հա։ Բայց քանի որ այդ սորտը մեր ընտանիքներում ամբողջ տարվա ընթացքում է, ես խորհուրդ եմ տալիս, որ նոր տարվա ամանորյա օրերին ավելի թեթև, ավելի հեշտամարս եւ գեղեցկացնող եւ էսթետիկ ուտեստներ պատրաստել։ Նայրա ջան, ես այսպես անթադ զննում եմ ընթացքում, ուզում հասկանալ առասարակ ինչից է բաղկացած լինում մեր տոնական սեղանը եւ Տիգրանը ավանդական այս աստիճանի թեթև։ Այո։ Այնց հետաքրքիր է, այստեղ կարևորը հագեցնող լինի, կարևորը ճիշտ համադրությունն է։ Վստահ եմ, վստահ եմ։ Սա եւ սա, ու վերջ։ Այո, այո։ Դեպ ինքան ինքը ոչվում է։
Ես համար գույնն է կարևորը։ Ոչ։ Այսինքն այս ափսերում չի կարելի հոճաբան Նայրանյանյանը խորհուրդ չի տալիս, պետք է այս գույները լինեն այս ափսերի։ Այո։ Հետո սա այս ափսեն այս գույնը։ Այո։ Լավ, ինձ հետաքրքիր է հետևյալը։ Ոճաբան Նայրանյանը սիրում է էսթետիկական այդպես տեսարան, ամեն ինչում հագուստ լինի, արտաքին, այդպես հարդարան։ Աչքի համար հաճո։ Այն հետաքրքիր նկարիչ Արտուր Սարյանը ինչ ուտեստներ է սիրում։ Նա հայկական տղամարդ է, հայկական այդպես ուտեստների սիրահար, թե նորից էսթետիկան պետք է գերակշռողը լինի։ Կարող է համեղ պետք։ Այդ որն է համեղը։ Այսինքն Սարոք ստի միասին երկար տարիներ միշտ չեմ կարում արդեն ուտել կովիդից հետո։ Այսինքն գործը հիշտացա։ Կովիդից հետո։ Օպա, իսկ ձուկ ծովում ենք։ Ձուկ ծովում եք, որ կարողանան ուտել։ Ահա։ Պաստորեն, դուք մեր հաղորդման ֆորմատային մասնակիցներն եք, որտեղ միանշանակ այդտեղ կա բյուջետ, այդտեղ կա մաշելություն։ Այո։ Ոնց որ նայել սովորել եմ ոնց արդեն։ Ես անհամբեր եմ ուզում հասկանալ ինչից եք սկսում։ Նախաճաշ չունեք դա հասկացա։ Նախաճաշ չունեք, դա էլ հասկացա։ Քանի որ այդ հայկական ավանդական բոլոր ուտեստները համտեսել ենք։ Առավոտ է, պետքա սկսենք սուրճից։ Եկեք սուրճի համար պատրաստենք մի շատ հետաքրքիր, այո, հետաքրքիր աղանդեր, որը մեր մրգերի, տեսնում եք արդեն չրերով, չգիտեմ, չրերով։ Այո, ինչ կա Տիգրան ջան, ինչ է սա, չրեր են։ Չէ, սա կոկոսի փոշի, փոշի, փաթիլներ են։ Պոպոկ պնդու։ Իմաչքն է դրա վրա, բայց այն փոշի, եթե ուտեմ, ձեր ախսենը կտուժի։ Իմաչքն է։ Մունջուտի սերմ է։ Սա ինչ է, խոշորո։ Դա աղցանի հատ։ Սա աղցանի հատ։ Բայց եկեք սկսենք համեղ աղաններից։ Ինչ է մեր չրերը եւ հատապտուղները։ Ուտեք հիմա։ Միանգամից։ Ոչ, սպասում ենք։ Մենք ավելացնում ենք, լցնում ենք բլենդերը, չգիտեմ հայերեն ոնց է ներողություն եմ խոսում։ Էլեկտրական։ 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 Լցնում, Տիգրան ջան։ Մի քանի բաժակ ջուր է տալու բոլորիս։ Ահա։ Որ խմենք։ Եվ ասի գնացեք քնելու։ Եվ գնացեք քնելու։ Չէ, որ հետո շատ ջուտ ես, էլի։ Հա։ Բոլորը մեր Լեոնարդը միացավ մեզ։ Չրերը բոլորը։ Բայց չի հարել կլինի։ Այո, կլինի։ Ես բարի եմ, ես կարող եմ մի հատ հյուրասիրել։ Չէ, վերցնեք, բան չի մնա։ Փոփոխներ եմ հանելու, ես մի հատ։ Ես պատուկ վերցնեմ։ Մի հատ։ Այսինքն ես եմ ուզում, այո։ Դե եթե բոլորը փնդուկասեր են, այնպես չի լինի։ Ես կշատ այլ պետք չի։ Եվս ավելացնեմ։ Բայց վտանգավոր է, մնաց միայն փոփոխը, իսկ սիրելի հերոստատիտով չարազը աշխատեք։ Աշխատեք խառը։ Բայց մի բան, արի բանը։ Չամիչ, չամիչ այստեղ չկա։ Դե չամիչը կարծում եմ ծմեր պապիկի տոպրակների մեջ պիտի որ լիներ։ Լավ, դերեք տեսնենք, այսինքն ինչ է լինում։ Նայ, նայ, սա այստեղ։ Գնացինք։ Տեսնենք ինչ ստացվեց այս յուրահատուկ Հյուսից, բայց շատ չենք մանրացրել մենք։ Մի քիչ թողել ենք, որ մի քիչ համզգանք, եթե մեզ Լեոնարդը գտալը տուտար, որ մենք կարողանայինք վերցնել։ Եվ ես ավելի շատ եք գնդակներ անենք, գնդակներ անենք փոքրիկ։ Գնդակ էսպես։ Այո։ Եկեք անենք միասին էլի ամանորյա։ Նա գնդիկ է։ Նա գնդիկ։ Իսկ հետո հյուրերի վրա պետք է նետենք այդ։ Այո, այո, Տիգրան ջան, հետո հյուրերի վրա։ Նայր, ես գիտեմ, որ դուք էսպես զարմաստող տեսակ եք, բայց որ կամս աստիճանի ու։ Նա գնդիկ։ Նայեք, այսպես։ Իհարկե կարելի էր ավելի շատ մանրացնել։ Դու ինձ թվում ես արդեն բավարար է գնդակ պատրաստելու համար։ Գնդակ պատրաստելու համար։ Եվ այս տարին ֆուտբոլային տարի էր եւ դու որոշեցիք անմասն չմնալ։ Այո։ Նաեւ կարևոր է տոնական սեղան պատրաստելիս ֆուտբոլային թեման որոշեցիք օգտագործել։ Ես դա ֆանտազիա։ Ամենահամեղ գնդակը։ Ամենահամեղ գնդակները մեր պատրաստեն, հետո փունջուտ թե կոկոս։ Եկեք կոկոս։ Եկեք դիգրուտ։ Եկեք փունջուտ, եկեք դավայ դուք փունջուտ ես նայեմի։ Նայեք։ Որպեսի ձնա գնդիկներ։ Սա հայկական կարծես թե բանը լինի։ Ձնա գնդիկը։ Հայկական սնիկերս։ Այո, հայկական սնիկերս։ Հայկական սնիկերս։ Շատ հետաքրքիր է դպս, այո, այո։ Եվ քանի գնդիկ է պետք պատրաստել մի ընտանիքի համար։ Դե դես քանի է դասը։ Խնդրեմ։ Նստում եմ մի 4-5 հատ կստացի։ Նայրա ջան, սա ձեր մտքի թվի չէ։ Չէ, կարծում սա շատ տարածված։ Գեր, դե գեր։ Չէ, դուք չէ, ձեր տունը չեն բախ։ Խնդրում եմ։ Մենք ընդամենը ուտում ենք չարազեղենը լցրած այդպես
Այսինքն առանց բազայի մեջ, մի քիչ կորուստներով եղա, շատ գեղեցիկ էլի կպատրաստենք։ Հիմա, ախր Տիգրան ջան, ծնեմարդ եք սարքում։ Բայց ճիշտ է, բայց տարբերակի, ահա, դες բնականաբար ստեղծագործ ընտանիքի այդպես մոտ լինում է 10-րդ հոգու, 10-րդ ես անում եմ այսպեսի, ես հիմա կբերեմ նաև ձմեր պապը։ Բերեք ձմեր պապը։ Դու մտքի թրիչություն ես, իզուր մի այդպես փորձի երկնել, քեզ մոտ ոչինչ։ Իմ թրիչկը եղանակը պատպայմաններով հետաձգվել իմ թրիչկը։ Լավ, քանի որ ամանորը այնուամենայնիվ երեխաների համար այդպես նախատեսված ավելի շատ տոն է, ինձ հետաքրքրել Լեոնարդը ինչ է ուտում, չէ ոչ թե հիմա, այլ առհասարակ, ասենք ամանորի բարիկներից նա ուտում է, թե ամանորը այդ առումով իր կողքով է։ Ամանորը այդ առումով Լեոնարդի մոտ դա տոնածառ զարդարելու պրոցեսն է։ Ահա, շոկոլադե գնդիկ։ Իսկ մենք այսօր տոնածառ կունենանք։ Այո, անպայման մենք ունենանք տոնածառ 2023 թվականի գույների։ Ամանորին սովորաբար դա քեզ բաժին հասավ։ Ահա, աղանդերը պատրաստեցիք, փոխարեն մենք ուտենք տղամարդը, դու տեսել ես։ Ամանորին այն անցուդարձի, թեժ անցուդարձի, բավական է ուտեստիվ այստեղ։ Ամբողջ թալի նման մի բան են, չէ՞։ Կինը պատրաստում է, տղամարդը գալիս է մտնում է մեջ ու սկսում է ամեն ինչից, այդ դա նյարդային ասում է։ Բայց ամենը համով նա չէ։ Անում է Արտուրը այդպես նար։ Հենց հիմա հիմա։ Հենց հիմա անում, բայց Արտուրը իրականում միշտ օգնում է, որտեղ օգնում է իր հեղինակային բլյուդաները ունի։ Նայրա, այ երկու ստեղծագործող մարդ մեկ ընտանիքում։ Վեճեր, անհամաձայնություններ, այս գիծ, այս գույնը Արտուրն անում է, դուք ասում եք, չէ, ես համաձայն չեմ, չի, սա պիտի լիներ կանաչ։ Մենք իրար չենք հասնում, տեսնենք որ վիճենք։ Այսինքն այսօր լավ առիթ է։ Այսօր լավ առիթ է, որ մենք տոները ամանորը եւս դες մեկ սեղանի շուրջ իրականում գաջողին Հայաստանը ինքը ունի իր տարածքը, իր արվեստանոցը, ես իմ ու տենց։ Հարգում եք, ես դու մի խառնում ինքը իր անկյունը, ես իմ անկյունը։ Ես էլ եմ ասում, դու մի խառնում, սա իմ։ Իսկ սովորաբար ձեր ամանորները արդեն քանի տարի է որ ամուսնացած եք։ Քանի 4 5 տարի, այ 5 տարին ձեզ համար հունվարի ներողություն 31-ի գիշեր լույս 1-ի առավոտը նույնն է եղել, թե եղել են շատ տարբեր։ Տարբեր տեղեր ենք լինում ամեն տարի։ Այ այս տարի նշելու ենք շատ տարբեր, որովհետև ես իմ ամուսնուն ուղարկում եմ ամանորը նշելու Ֆրանսիա։ Ինչպես դու ուղարկում ես։ Իսկ ձեզ դուք ես մնում եմ երկրում, Տիգրան ջան։ Շատ հետաքրքիր ամանոր է ձեզ բացում, բայց եթե բոլոր կանայք, եթե բոլոր կանայք, բայց մարան հասկացա, որ դա տակը մի բան կա։ Ցուցանձ ես մարդ ընդհանրապես աշխատելու։ Հիմա մանակ դա աշխատելու։ Ես ուզում եմ ասել, եթե բոլոր կանայք, այսպես իրենց ամուսիններին ուղարկեն Փարիզ ամանորի գիշերի, չկան լավ կրի։ Չէ, բայց իրականում հակառակ։ Սենց է սեղանը լինելու, ես որոշեցի։ Օրինակ ես պատկերացնում այսպես հայկական ամանոր, դե լավով, այս հումորային մի հատ ֆիլմ է, սյուժե է կապից մոտ, պատկերացնում, հա, հայկական ամանոր երկուս, տղամարդը կնոջ ուղարկում է Փարիզ, դրանք հակառակն են քննարկում, շոփինգի գնում, չէ, պատկերացնում, հայկական տարբերակն է, այսպես գլխարկով ասում է, բա, 3000 դրամ, սիրելիս, տղամարդը գալիս է ուղին դնում է, այսպես նստում է, այս սկզում են խմել 31-ին։ Դա հայկական ռուսական ամանը։ Մինչև գնում է Հարեվանի։ Դու դուխանել ես, դա հայկական դա ռուսական ամանը։ Մինչև գնում է Հարեվանի։ Գոնե գինի բերել։ Գինի։ Դա կոստնարա ճանցա։ Կոստնարա ճանցա։ Ես անտարբերություն սեղանին։ Նայրան այսօր այդտեղ ստեղծագործում ունեցակ աղանդեր։ Ունենք աղանդեր, մենք շուտով կփորձենք եւ կտեսնենք թե հագեցնում, այո։ Ես արդեն չեմ կասկածում, սա թաքցրեք տարօրինից, հետո ինչ եք անում։ Հիմա պատրաստում ենք, անցնում ենք էկզոտիկ մասին, պատրաստում ենք թանկարժեք աղցա։ Իհարկե թանկարժեք չի իրական։ Այսինքն նոլիկով, նոլիկով եւ ավոկադո։ Չէ, թանկարժեքը բրո հետ շատ կատակում։ Ավոկադոյի գինը տեսել եք։ Շատ թանկարժեք։ 500 դրամ ընդամենը իրականում։ Չէ, 1 հատը։ 1 հատը։ Չէ, հետո եկեք համաձայնենք, հետեւյալն է։ Դե 3000 դրամ, մի հատ ավոկադո, մի հատ լոլիկ, աղանդեր։ Նայեք, եթե լոլիկը ամրան ամիսներին ինքը բավական մաչելի ժան տարբերակ է, չէ՞, միրգ բանջարեղեն է,
Apa ձմռանը ինքը դառնում է էկզոտիկ։ Ավոկադոյի կողքը ավոկադոն 500 դրամ է։ Տիգրան ջան, կարող ենք, չէ՞, մենք խոսել գնային։ Լոլիկի կիլոգրամը կներեք երևի թե 900 եւ 1000-ի։ Իսկ մեկ հատը երևի թե 400։ 400-ը դա գալիս է, ну, ես ճիշտ ասեմ, 200 դրամ, այսինքն եւ 700 դրամ։ Այո, էկզոտիկ բանջարեղենը դա լոլիկն է։ Հետո ասում ես, շփվում ես նրան նմանվում ես, ավոկադոյի կողքը նրա գինը դառնում է այդ դրամը։ Այսինքն ի՞նչ է կան, եկեք սկսենք, եկեք սկսենք ընթացքում եւ հանկարծ Եսպես յուրահատուկ էկզոտիկ արծան կարևորի արծան եք պատրաստում։ Այս դանակը շատ հետաքրքիր պատմություն ունի, իմ դանակներից մեկն է, եթե հիշում եք։ Իսկ ի՞նչ եք ամբողջ դանակը։ Վախեցնում է Արտուրին, երբ որ Փարիզ Եթե չի վերադառնում, չի վերադառնում։ Փարիզում այսպես ցուցահանդեսից շեղվեց ուրիշ, ասենք, քեշ խանութն երրորդ տեղը որ Եթե հիշում եք նորաձևությունը, թողեք այս մարդը խոսի, լոֆը, այսպես քեշ խանութ։ Ասեք, նայա ջան, երրորդ տեղը։ Եթե հիշում եք մեր հերոստանգերություններից մեկով առաջին անգամ Հայաստանում անցկացվեց խոհարարական շոու, պրոֆեսիոնալ խոհարարների մասնակցությամբ եւ ես գնացի եւ մասնակցեցի խոհարարական շոուի, ահա, նորաձևություն եւ խոհարարական շոու։ Իրականում սիրում եմ պատրաստել անգեղց եւ արդար, ինչպես ասում են ժողովրդի քվեարկությամբ, ես երկու շատ լուրջ տղաների հետ անցա կիսաեզրափակիչ եւ նվեր ստացա։ Այո, եւ ես դանակների պրոֆեսիոնալ խոհարարական դանակների հավաքածու եմ ստացել եւ այսպես մեծ սիրով, մեծ խնամքով պահպանում եմ եւ ուժեղացնեցի, իհարկե Սուրեն։ Դե մենք գործացենք։ Մինչե, այո, գործացենք, կտրատենք։ Ես ոչ մեկի մոտ հարց չառաջացավ, չի, ասենք, նորաձևությունը, խոհարարությունը, ոչ։ Չէ, դա գինը մնում է սիրո, միևնույն է, եթե գինը մնում է կին, առաջին, այո, առաջին է։ Առաջին։ Հայկին ուզում է լինել հրշեջ, թե Ոճաբան Միրգինը պիտի խոհանոցում չէ բան անի։ Ես քեզ եմ ուզում հարցնել։ Հայ կինը կնոջով ինչպես ասում են խոհարարը, խոհարարով, նա դու կտրի, ես։ Ճիշտ ասած, ես մեկ օր նոր ծառով հասել եմ, ինքա ասեց այնի քո հավիրեց, ասեց մամ պատրաստեմ, ոպես ես չի հավատում։ Բախեցար, բախեցար։ Կերած գնացի, օրը։ Լավ, որ հանգացի։ Լավ, գնացի դեպի մարդ ես, էլի։ Պարզվեց շատ համավարար։ Այսինքն դեպի սիրտը տանող ճանապարհը անցավ ստամոքսով, ճիշտ ապացուցեց։ Այդ ժամանակ միսը էր կարող ընտրել։ Ապացուցեց։ Լավ, այդ ամենը, ինչպես ասում են, ամենով, բայց հայ կնոջը, հայ տղամարդը, ճիշտ է, դուք արվեստագետ, այսպես տեսակի ընտանիք եք, իհարկե ունեք ձեր շատ հետաքրքիր մտածում ամենի, բայց հայ տղամարդը պետք է բարբերաբար իր կնոջը տանի ռեստորան, թե պետք է ասի, չէ, տանը պատրաստի։ Միանշանակ պետք է տանը։ Տանի, տանի, որ երբ որ զգում ես, որ յակինը քիչ վատ է պատրաստում, տանի ռեստորանը հասկանա, որ յակինը ավելի համավասար։ Հենց հա։ Իսկ ո՞նց պետք է ասես, որ կինը զգում ես մի քիչ հոգնել։ Չէ, քեզ հենց սկսում է թվալ, որ լավ չի համով, չի գնում ես ռեստորանում հաց ասում, հետո զգում ես, որ կինը տարագին համով է պատրաստում։ Ահա, կոմեդիա։ Բայց այսպես մի ասեք, հիմա մեր ռեստորանները այսպես շատ լավ, ես կասեի, համեղ ամեն ինչ ներկայացնում են եւ դժվար կլինի կանաց մրցել արդեն, հա, մրցակցել ռեստորանների հետ, չէ՞։ Չէ։ Ես կուզենամ ձեզ երկուսի թարցողեմ, ինչքանով է ուտելիքը ձեր կյանքում կարևոր եւ առաջնային դեր։ Այ ապրում եք, ուտում եք ապրելու համար, թե ապրում եք ուտելու համար։ Ուտում եք ապրելու համար։ Բայց ես սիրում եմ համով։ Սիրում եք համով։ Ահա։ Իսկ Նայրան Նիազյան։ Նայրան ջան, դուք ուտում եք։ Իհարկե ուտում եմ, բայց աշխատանքի ընթացքում, ըհը, թե ընդհանրապես մեր մոտ ամեն թե նախաճաշը, թե ամեն ինչը, երբ որ ժամանակ ա ունենում, ժամանակը կարող է միշտ պատրաստող, միշտ պետքա շատ սիրուն ինքը լինի։ Երեխեք, եթե ժամանակ չեք ունենում, ես ուզում եմ այ այն ընտանիքներին նաև խորհուրդ հասցնել, ովքեր չեն ունենում, այս զբաղված են այստեղ, այնտեղ տարբեր ցուցահանդեսներ, զգեստներ, չգիտեմ, այդպես շոու ծրագրեր, հաղորդումներ եւ այլն եւ այլն։ Ինչ անեն, ժամանակ չունեն փոքր երեխա։ Շուտ են։ Չէ, դենց ոչ, եկո, ամեն դեպքում երեխան տանը հանդիպում են, ճիշտ ամոթ։ Հիմա եկա, ես ճիշտ աշխատում եմ գամ տուն օտել։ Մենք եկար, եկար ինքն էլ է եկել, նոր է մտել, փորձած էսպես նստել է։ Չէ, ինքը մտնում է շորերի կեսը, այդպես մերերի վրա, պալտո, պալտոյի կեսը մի թեվ, ինքը արդեն կարտոշկա հավաքում։ Դա շատ պարտադիր է, որ մենք դա իսկապես կարծում եմ մեր ընտանիքում շատ գեղեցիկ ավանդույթ է։ Կարտոֆիլ մաքրելը։ Չէ, ամեն երեկո մենք ես սիրում եմ տաք ուտել, տաք ուտես իրականում։ Որո ֆաբրիկատ, կիսաֆաբրիկատ։ Երբեք։ Բայց ո՞նք կմտածի, որ այս փոքրուն
Գեղեցկուհին, հա, մոդելավորող Նահրանյանը, այտենց այդպես տնական, հա, թուրքական խոսքը օգտագործել է։ Որը ինչն է շատ, դա շատ կարևոր ու պարտադիր է։ Ավարտի ասեմ։ Քեցեք, շարունակեք։ Սովոր մի անգամ է պատրաստում, երբեք չի պատրաստում ինձ, որ վաղը կարողանաս ասել։ Հա, ես ուզում եի, դե գիտե։ Չէ, ասենք 3 օրվա ճաշ եփեք, ուտենք վաղը եւ վաղը չեմ։ Բայց ի՞նչն է, ի՞նչն է բախեցնում։ Ես 5 տարվա մեջ ասենք պրոդուկտը չի հերիքում, թե վաղը 3 օրվա։ Չէ, ես ամեն օր ինչ է, իսկապես ամեն օր պատրաստում սիրով, անկեղծ, ամեն օր նոր ինչ որ մի բան, դա նոր էմոցիաներ է, նոր համեր է։ Ճիշտ է, երկուսով եմ նաև երեխան, որը որ միշտ չի ամեն ինչ ուտում, մեր հետ բնականաբար Լեոնարդը, բայց ամեն օր անգամ այդ process-ից ես հաճույք եմ ստանում, հոգնած, երբ որ ես գալիս եմ պատրաստել։ Ես ինչն եմ ուզում հասկանամ, այդպես է, որովհետև հոգնում ես նույն ուտեստից վաղը, թե պարզապես թարմության խնդիր է։ Չէ, ինքը հնարավոր է, ասենք 2-3 օր իրար հետից, ասենք իրար հետից կարտոշկա եմ ուզում։ Հա։ Բայց դերեկան նա, հա, իսկ Արտուրը քմահա, չէ, գատունը այդ պատից հոգնած, պատրաստեք, ասա, այսա չեմ ուտում, ես ինչու պատրաստեցի։ Եթե հոգնած անկեղծ, ես հոգնած եմ, ես չեմ ուտում, չեմ ուտում, չէ, չկա դիցի բան։ Հոգնած եմ, եթե ես ավելի շատ հոգնած եմ, ես կարող եմ հանգիստ ասել, որ այսօր հատ չենք ուտում։ Չէ, կարող եմ իբան պատրաստես ուտենք։ Բայ, պատրաստում եք Արտուրը։ Այո, միանշանակ։ Դվասեք։ Այսինքն ես հասկացա շաբաթվորը բաժանել եք երևի 3 օր։ Ես պատրաստեմ երկու դուր։ Ավոկադոները գովացի։ Վերջինը, բայց առաքում եք պատվիրել։ Նման մթերքները կարծում եմ երկու։ Իրականում շատ չի լինում, այնպես բայց լիմոնա։ Այսպիսի օրիգինալ նվեր Սարյանների ընտանիքից հատուկ մեր տոնական տարամոտի թվարկման համար։ Դուք մեզ պարզապես ապսեցնում եք։ Ինչ ապսեց, այդ զարմանքը չնկարվեց, որ դու բերեցիր այդ բաները։ Դուք զարմացիք։ Ա, այսօր խառը այսպես իրավիճակում էր, վաստի մեջ շատ խառը, որովհետև Արտուրն էլ չի հասել։ Ես չգիտեի, ես զարմացան ինքը հասել։ Ես թատրոնից եմ ուզում։ Նկարահանման օրը, այն որ ասում եմ, մեկ վարկյան ազատ չունենալով, ուզում եմ նաև, եթե կարելի է, ձեր հաղորդման շրջանակներում ասել, որ երկու շատ գեղեցիկ պրեմիերաներ ունեցանք, ներկայացում Պատանի հանդիսատեսի թատրոնում, մեկը Չարլին եւ Շոկոլադե գործարանը, որը կարծում եմ մեր բոլորի մեր թեմաներ եւ մեծերի կարծում եմ եւ բալիկների համար շատ հետաքրքիր է Չարի եւ Վարուշ, շնորհակալ եմ շատ եւ երկրորդ պրեմիերային ենք շատ էսպես գիշեր ու ցերեկ պատրաստվում Բրեմենյան երաժիշտները նույնպես մեծերի եւ փոքրիկների համար շատ պատանի հանդիսատեսի մեկ բոլորս կգնան կամպան քանի որ էսպես նորությունների պահեմ ես մոտ դուք քիչով կարող եք մեզ Նոր նորությունները ասեց արդեն։ Այս ամեն ինչը ես ամեն ինչը նորություն է եւ որ գնում են Ֆրանսիա ցուցահանդեսին, նկարներս պետք է ներկայացնեմ։ Մենք հաջողություններ ենք մաղթում։ Բարի ճանապարհ եք մաղթում, երբ որ չմոռանաք վերադառնալ ձեր կինը սպասում է ձեզ։ Այո, եւ բալիկը։ Մենք շատ ծրագրերում ենք իջ առաջ միասին անցկացնել։ Եվ մենք էլ չմոռանանք ասել, որ մենք կրում ենք Նայրաջանի Զիան բրենդ, այսպես հակոստը, այստեղ այս անունը Սարյանան Յազյանական շնչով է։ Սարյանական եւ ջաների։ Ջաների։ Լավ, Սեվանը շատ արագ, այսպես ունեցանք մեր հետարքիր էկզոտիկ աղցանը, որի անունն է Համիյամի։ Հայրենակային ունեցան, աղաններ ունեցան, էլ ինչ են կարող։ Աղցանի մասին մի փոքր պատմություն ասեմ, որը մշակել ենք, այս հեղինակային աղցանը մշակել ենք շեֆ խոհարար Ռաֆայել Կազումյանի հետ միասին, ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Կարծում եմ, այս կեքսը շատ համապատասխան է։ Կեքսը պատրաստել եմ, մատուցել եք այս գեղեցիկ բաժակների մեջ, տեսնում ենք։ Ու սկսենք պատրաստել։ Ինչ է անհրաժեշտ, շատ-շատ հեշտ է, կարծում եմ ընդամենը ալյուր, մի փոքր աղ, փխրեցուցիչ, կակաո, շաքարավազ, ձետ, կաթ, բնականաբար սա շաքարի փոշի է, զարդարելու համար իհարկե։ Եվ արագ է պատրաստում։ Շատ արագ է պատրաստում։ Մենք ամենամարջելի բաժակների մեջ հետաքրքիր ինչ է ասում փոքր բաժակների մեջ, որ կարելի է սպես նստել։
Ու իրոքներ միասին տաքուկ, այո։ Այդ ամենը լինի բուխարուշ, այո, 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 կողքը լինի չկնաց, ձեր առաջի տոնածարը հիշում եք կյանքի։ Մանկական տոնածարը։ Հա, իմ տատիկի տունն եմ ես, տպավորվել է, չգիտեմ որ տարիքում, բայց տատիկ ենց։ Բնական եղևնի էր, թե արհեստական։ Արհեստական, արհեստական։ Լավ, իսկ այ մենք այսօր համակարգածին հարցում ենք, ինչքան գումար է անհրաժեշտ լավ տոնածար ունենալու համար բնակարանում։ Օ, ես չեմ հիշում այս տոնածարը։ Չէ, մեծ, այսպես կարելի է բնակարանի համար։ Ինչքան կարելի ծախսել։ Ասենք սրա մեծ տարբերակը 2-ից 10։ Ես չգիտեմ, իսկապես չեմ հիշում եւ ինչ արժե այս տոնածարը, բնականաբար ինքը արհեստական է, բայց ես կարող եմ ասել այն զարդարանքները, որը որ մենք պիտի ավելացնենք, ինչ կարժենա դրան։ Այսինքն ձեր բնակարանում դնում եք այս տոնածարը, թե մեծ տոնածար։ Այս տոնածարը նաեւ։ Նաեւ այս տոնածարը։ Մինիմալի մեջ։ Իքնուրը կարելի է սարքել, կորցնում եմ կարելի է։ Թանկաճյուղի արհասարակ, ըստ ձեզ, այ ո՞նց եք պատկերացնում։ Այսօր հայերը շատ գումար ծախսում են տոնածարը։ Այո, ասես 100,000, 70,000, 10,000-ից սկսած, հա։ Կարծում եմ, այո, մենք շատ ենք ծախսում այդ դեկորատիվ, ավելի ցուցադրական կողմը մեր մոտ միշտ առաջնային տեղում է։ Նայեք, իրականում այստեղ չեմ կարծում, թե ինչ-որ շատ ծախսերի մասին է խոսքը, այստեղ փայտ է, մի ճյուղ ուղղակի են, հին տնտանը մնացած են, հին ծաղկաման տոնածառների ճյուղերի դեթե մնացած են, ուղղակի հորիցոնը մի փոքր մեջ շոկ, սպիտակներ, ոսկեգույն է պետք, Արթուր ջան, սա քիչ անց կզարդարես, եկեք նայրային հնարավորությունը ձեր եք, որպեսի պատրաստի իր կեքսը, վերջում սեղանը այսպես մենք կբերենք տոնական տեսքի։ Շատ լավ։ Համաձայն եք։ Այո։ Գնացի։ Պատրաստեց Նայրան Եզյանը ամուսնու եւ վեր կերակցությամբ։ Սկսենք աղանդերից, որտեղ օգտագործվեց ծիրանի սալորի չիր, բնդուկ, ընկույս, արմավ, կոկոսի փոշի, խունջուկի սերմ, այս ամեն 100-ական գրամ։ Այո։ Մեկ չափաբաժինն է։ Այո։ Այս անգամ մենք չենք ներկայացնում արժեքները, այլ պարզապես ներկայացնում ենք այնինչ օգտագործվեց։ Բայց ես հավաստի արժում եմ, որ այս ամենը մենք կարող ենք 3000 դրամի շրջանակներում ստանալ։ Հիշեցնենք, ինչ օգտագործվեց Համիամի էկզոտիկ աղցանի մեջ, ամենաթանկը այստեղ ավոկադոներ, լոլիկներ, պարզեցինք ամենաթանկը լոլիկներ, մեկ չափաբաժնում, ուրեմն մեկ ավոկադո, մեկ լոլիկ, մեկ գտալ զիթայուղ եւ խոշոր աղ, տեսնում եք նավակը դրված արել է։ Իհարկե հետաքրքիր կեքսը որ պատրաստեց Նայրան, ինչ կար այստեղ, 2 գտալ ալյուր, 2 գտալ կաթ, հա, 10 գրամ փխրեցուցիչ, 1 գտալ շաքարավազ, 30 գրամ ձետ, 10 գրամ աղ եւ կակաո դարձավ 30 եւ աստիկներ։ Դա 1 բաժնի, այո, եւ աստիկներ կարող եք զարդարել ինչով ցանկանաք։ Հիշեցնեմ, Տիգրան ջան, որ դա 1 բաժին, 1 բաժակ, այսինքն 1 կեքսի բաղադրիչներն էին։ Չմտածեք, որ միտումնավոր չենք ներկայացնում արժեքները, այս ամենը թանկ է։ Իրականում մատչել է այս ամենը, պարզապես կարելի է այսօր տոնական հաղորդում եւ մենք դուրս եկանք ֆորմատից, այսինքն ունեցանք ճաշ նախաճաշտրիկ, պարզապես պարունակություն ենք ներկայացնում ձեր շարունակությանը։ Դեջ, այսօր մենք հաշվարկ չունենք, այսօր մենք ոչինչ չենք հասնելու, չնայած որ ծրարը մնում է։ Սեղանին ծրարը ձերն է, ամենակարևորը մոռացանք, խորհրդանիշը ամանորին։ Այո, տոնածառը, տոնածառը։ Պետք է զարդարանք, մենք ունենք տոնածառ, ունենք զարդարանք, զարդարանքն ինչպես տեղափոխեք, հա, բաժակները նախատեսվում է եւ սպասելի է։ Տոնածարի խաղալիքներ չեն ավանդական։ Այո, ասեմ նաեւ ծաղիկներ էլ չեն, ինչը ընդունված է մեզ։ Այո, ժապավեններ են։ Thank you.
մեզ մնաց միացնել ուստերը։ Վերջի շտրիխ։ Փայտիկը ուրա փայտիկ։ Մարինան ջան։ Սա ուտելիքը եւ սա իմ հետ կապչուրի։ Այս տոնածառը իմ հետ կապչուրի։ Անպակաս լինե բոլորի սայուջակների հետ հետաքրքիր ապօրինը։ Ոյո 4 վարում ենք լույսերը տոնածառի։ Այո։ Դեջ այս տոնական տրամադրությամբ մեզ մնում է հղել մաղթանքներ, այսպես տակ կեքսային գավաթներով, այսպես։ Ինչ ենք ասում։ Շնորհակալ գալիք եւ սուրբ ծնունդ։ Ամանոր եւ սուրբ ծնունդ։ Փորձում ենք։ Ստոքս։ Հիմի փորձենք։ Ապա բայց վրայից, որտեղ ինքը խիտ էր, բաժակները փոքր էր։ Ստոքը չի եղել։ Բաժակը լավն է։ Իրա։ Ապրեք, ուրա։ Ունենք։ Ես էս եմ դիտել։ Ահա։